Երևանի ավականին առաջիկանիստում կքննարկի քաղաքի զարգացման ծրագիրը եւ 2022 թվականի բյուջեի նախագծերը։ Ցավալուն փաստաթուղթն ավելի վաղ ներկայացվել էր հանային քննարկման։ Փորձենք ավելի համառոտ ներկայացնել քաղաքի 2022 թվականի առաջնահերթությունները Երևանի քաղաքապետի տեղակալ Սերգեյ Ներսեսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ներսեսյան, շնորհակալություն, որքան է կազմելու Երևանի 2022 թվականի բյուջեն։ 2022 թվականի բյուջեի նախագծով նախատեսվում է շուրջ 94.6 միլիարդ դրամ եկամտային մաս, 98.8 միլիարդ դրամ ծախսային մասն է եւ 4.2 միլիարդ դրամ դա դեֆիցիտն է։ Համարomatելով 2021 թվականի հետ 2022 թվականի բյուջեի նախագծով կանխատեսվում է շուրջ ՀՀ ՍՊԿ եկամուտների ՍՊԿ եկամուտների շուրջ 3.8 միլիարդի աճ, որը ինքնստինքյան հետապնդելու է նաեւ նույն գումարի չափով ավել ը զախային մաս ավել ծաղկերի իրականացում ցանկանային նշել որոշ խոշոր ծրագրեր, որոնք առության հետաղկիր կլնեն։ Նախադրոցական հաստատությունների հիմնանորոգումը, որը 2022 թվականի բյուջեով նախատեսվում է շուրջ 5.8 միլիարդ դրամ, որը իր մեջ ներառում է թվով 22 հաստատությունների մանկապարտեզների հիմնանորոգում։ Նաև կցանկանային նշել, որ մեր քաղաքացիները տեղյակ լինեին, որ 2018 թվականից առ այսօր Արդենից Երևան քաղաքի ցեփական եկամուտների միջոցներով, նայeval ծրագրերի շրջանակում մենք իրականացրել ենք թվով 52 մանկապարտերների հիմնանորոգում եւ վերանորոգում ցանկանալի առդadrնել առողջապահական օբյեկտների հիմնանորոգմանը, որովհետև մենք բյուջեն կրկնապատկել ենք այմատ 2021 թվականի բյուջեին, որտեղ եղել է եր նախատեսվել էր 250 միլիոն դրամ, 2022 թվականի բյուջեով նախատեսվում է 500 միլիոն դրամ, թվում 4 բուժ հաստատությունների հիմնանորոգում է իրականացվելու, նաև ը քրկին անգամ որպես գիտություն կցանկանայի նշել որ 2018-ից 2021 թվականների նայրայսօր Երևան քաղաքի կոմիտե Երևանի համայնքի կոմիտե իրականացվել է թվով 28 բուժհաստատությունների վերանորոգման աշխատանքներ ընդառնուր թվով 3500 վերելակ ունենք մենք որոնք ենթակայ են փոխարինման դերևս 40 տարի այդ վերակները շահագործվում են ու չեն փոխարինվել որոնք որի որ որ արդյունքում առաջացնում են մարդկանց հարուցական կյանքին վնաս սպառնացող վտանգ կա եւ այդ իսկ պատճառով Երևան համայնքը որպես կամավոր լիազորություն ես ձեր կխնդրեմ որ ֆիքսենք որպես կամավոր լիազորություն հաշվառնելով որ մարդկանց կյանքի վտանգ սպառնացող խնդիրենք լուծելու մենք իրականացնում ենք տվյալ ծրագրերը 2019-ից 2020 թվականների փոխարինել են 520 վերելակ 2021 թվականին փոխարինվել է 100 վերելակ 2022 թվականին այս պահի նախնական բյուջեի նախագծով նախատեսված է փոխարինել եւս 100 երելակ։ Հաշվառելով վերջին օրերի բյուջեի գերակատարումը, որը որ, որ ի պատիվ մեր աշխատակիցների, մեր բնակիչների, որոնց շատ շնորհակալ ենք, որոնք որ ջի ժամանակին կատարում են իրենց պարտավորությունները համայնքի հանձ, որովհետև դա շատ կարևոր փաստ է, քանի որ այ դրամական միջոցների շնորհիվ է, որ մենք կարողանում ենք իրագործել մեր բոլոր ծրագրերը։ Այդ գումարների մեծ ոսքի շնորհիվ մենք նախատեսում ենք նաև ավելացնել 2022 թվականի նախատեսված այս բաժնի 100 վերելակին գումարենք եւս 280 վերելակի փոխարինում եւ ամփոփենք 2022 թվականը շուրջ 1000 վերելակով։ 2020-2021 թվականներին ձեր կերեցինք մեր ավտոբուսները երկու տեսակի 5-6 մետրանոց ավտոբուսները եւ 8-6 մետրանոց նախատեսում ենք 2022 թվականին եւս մեր սեփական եկամուտների միջոցով ձեռք բերել 100 ավտոբուս։ 2022 թվականի բյուջեով նախատեսում ենք նախադպրոցական հաստատություններում որոշ հաստիկների դրույքաչափերի բարձրացում, բայց այդ, այդ աշխատավարձի բարձրացումը լինելու է փուլային, դա կապված է տնտեսության եւ գնաճի գործոններից։ նախաթեսած ունենք բյուջե, թե կանաչապատման մասով, որը որ տրամադրվում է, որը որ զարգացում զարգացնելու հետեւյալ ոլորտը, թե նոր աղբավայրի մասով, որը որ քննարկվում է վարկային միջոցներ են ակնկալվում, որ համատեղ կառավարության հետ այդ վարկային միջոցները կտրամադրվեն, որով տեյալ ծրագրերը ամբողջությամբ իրականացվեն։ մաճեմ փոփոխությունները փոփոխությունը 1-ն է, որը որ ցանկանայ նշել, դա գազալցականների, հեղուկ գազերի, սեղմված գազերի բենզալցականների մասով Թուրքի փոփոխությունն է, որը որ կազումելու է յուրաքանչյուր տեսակի մասով 600.000-ական դրամ տարեկան կտրվածքով։ Մենք ակակալում ենք, որ մենք կկարողանանք իրականացնել մեր բոլոր խոստացած ծրագրերը, կկարողանանք ապավովել Երևան քաղաքի Կայուն զարգացումը, որը շատ կարևոր է մեր համար, եւ կարողանանք բավարարել հայակացիների խնդիրների լուծմանը։